Կորեայի ձորում ապօրինի թափվա չինարական աղբը առանց ջուր է թողել Արաբկիրի ու Հարակից տարածքների տասնյակ հազարավոր սպառողների։ Դեպի ձոր գահավիժող ծանր ժայռաբեկորները վնասել են մայրուղային ջրատարը։ Վիոլա ջուր ընկերության շարունակական ահազանգերը և նման բան թույլ չտալու նպատակով պատկան մարմիններին ուղված կոչերը առայժմ ցանկալի արդյունք չեն տալիս։ Դեպքի հետ կապված Տիգրան Ավինյանը Facebook-ի իր էջում հայտնել է, որ հունվարին դիմել էր ներքին գործերի նախարարին, ապօրինի քարաթափումների իրավիճակը քննարկելու և հնարավոր միջադեպերը կանխելու համար։ Արդյունքում մշակվել է գործողությունների պլան, հսկողության և բացատրական աշխատանքների միջոցով այս երևույթը մեկընդմիշտ բացառելու համար, սակայն արդյունք այդպես էլ չկա։ Մարդկանց անհանգստությունն ու զայրույթն էլ ավելի է մեծացել, չհամակարգված ու բարձիթողի իրավիճակից։ Ամոթ չի լավ, սա ինչ հարց է, որ տարիներով չի լուծվում։ Տասնյակ տարբերակներ կան, սկսած պաշտպանիչ բետոններից մինչև երկաթե կարկասները։ Երկու օր առանց ջրի ոնց եք պատկերացնում, երբ տանը հիվանդներ կան ու երեխաններ։ Այս լուսավոր դարում չեք կարողանում վնաս տվողին տեսնեք, նկարեք, ձեռքը բռնեք, թե չեք ուզում, լավ ինչքան կարելի է։ Մեր հարցերին ի պատասխան ներքին գործերի նախարարությունից հայտնեցին, որ դեպքի մասին տեղեկությունները փոխանցվել են քնչական մարմին։ Վեոլիա ջուրն էլ տեղեկացրեց, խնդիրն արդեն լուծվել է։ Զարուհի Սահակյան, Հայկ Սուքիասյան, Երկիրն Այսօր։